Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Հրանտ Թոխաթյանը դիմել է իր գոլեկաներին։ Նա մասնավորապես ասել է. «Ես դիմում եմ իմ գոլեկաներին, մանավանդ նրանց, ովքեր պատիվ ունեն կրելու Հայաստանի Հանրապետության վաստակավոր կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդական դերասանի կոչում. Ես այդ պատիվն ունեմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ եմ. Դուք այսօր պարտավոր եք լինել այնտեղ, որտեղ ձեր հայրենակիցներն են, ոչ թե այնտեղ, որտեղ ժողովուրդն է»։ Սարդարապատից մեկնած քայլերթի ժամանակ ասել է Հրանտ Թոխաթյանը. «Դուք էլ եք ժողովուրդ, այնպես չէ, որ իրենք ժողովուրդ են, դուք էլ իրենց հետ եք. Դուք պետք է լինեք ժողովրդի հետ. Եթե դուք այլախոհ եք, եթե դուք այլ կերպ եք մտածում, միևնույն է, ձեր կարծիքը պետք է ասեք, դա շատ կարևոր է, որ վաղն իրավունք ունենաք դուրս գալ բեմ ու կարողանալ տաղանդի միջոցով ձեր կարծիքը հայտնել»։ Նաև դիմում եմ նրանց, ովքեր նստած նայում են ինձ ու ասում. «Լափամանը պակասել է, դրա համար ես ընկել փողոցները»։ Ես ասեմ, որ լափամանը ձերն է։ Ես միշտ կերել եմ ապսեից, ինձ այդպես են սովորեցրել իմ ծնողները՝ պատարակաղով և դանակով։ Դա Աստված, որ ամեն մեկը ձեր տանն ունենակ ապսե, ոնց ունեմ ես, որին հասել եմ իմ աշխատանքով։ Չհամարձակվեք երբևէ որևէ մտավորականի նման բան ասել։ Այստեղ համարյա բոլորն են մտավորական են, դերասաններ են մտավորական, թե երգիչները, նրանք են մտավորական, ովքեր հիմա այստեղ են։ Սթրվեք ձեր տանը, եթե անելիք չունեք փողոցում, իսկ եթե չէ, մնացածին մի խանգարեք, մենք մեր ուզածին հասնելու ենք», ասել է Հրանտ Թոխաթյանը։ Մանավանդ նրանք, ովքեր պատիվ ունեն կրելու Հանրապետության վաստակավոր կամ Հանրապետության ժողովրդական դերասանի կոչում։ Ես այդ պատիվ ունեմ, ես Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ եմ։ Դուք այսօր պարտավոր եք լինել այնտեղ, որտեղ որ ձեր հայրենակիցներն են, ոչ թե այնտեղ, որտեղ ժողովուրդն է, դուք էլ եք ժողովուրդ, այնպես չի, որ իրանք ժողովուրդ են, դուք էլ իրանց հետ եք, այնպես չի կարա լինի, դուք պետք է լինեք ժողովրդի հետ, եթե անգամ ունեք, եթե դուք այլախոհ, եթե դուք այլ կերպ եք մտածում, միևնույն է, ձեր կարծիքը պետք է ասեք, դա շատ կարևոր է, որ վաղը դուք իրանք ունենաք դուրս գալ բեմ ու կարողանալ, կամ էկրան նշանակություն չունի, ու ձեր տաղանդը, տաղանդի միջոցով ձեր կարծիքը հայտնելու։ Եվ նաև դիմում եմ նրանց, ովքեր որ հիմա նստած նայում են ինձ, ասում են՝ «Լափամանը պակասելա, դրա համար ես ընկել փողոցները»։ Ուրեմն ասեմ, որ լափամանը ձերն է, ես միշտ կերել եմ ապսեից, ինձ տենց են սովորացել իմ ծնողները՝ պատառաքաղով և դանակով։ Ու Աստված, որ ամեն մեկը ձեր տանը ունենա կտենց ապսե, ոնց որ ունեմ ես, որին հասել եմ իմ աշխատանքով, ու չհամարձակվեք երբևիցե, որևիցե մտավորականի, իսկ նրանք այստեղ համարյա բոլորն են մտավորական, մի առ դերասաններն են մտավորական, թե երգիչները, ոչ, բոլորն են մտավորական, որտեղ մտավոր են, դամայլ էստեղ են, ու չհամարձակվեք վիրավորել որևէ մեկին։ Սթրվեք ձեր տանը, եթե անելիք չունեք փողոցում, իսկ եթե չէ, մնացածին մի խանգարեք, մենք մեր ուզածին հասնելու ենք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։